Arat Mirzoyan, Trempan Mirzoyan. Հարգելի խորհրդարանականներ, ես ձեզ ուզում եմ մի քանի բան ցույց տալ։ Սա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Մի փոքրիկ հատվածը մեր հայազգի եւ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչ եղբայրների եւ քույրերի, ովքեր կարող են տեղավորվել մի լուսանկարում։ Բնականաբար տեղյակ եք, որ սա մի փոքրիկ հատվածն է այն մարդկանց, ովքեր Աշոցքից մինչև Մեղրի, Բուենոս Այրեսից, Լոս Անջելոսից մինչև Տոկիո ոտքի կանգնեցին մերժելու հինը եւ վերահաստատելու նոր կյանքով, նոր Հայաստանում ապրելու իրենց ցանկությունը եւ իրավունքը։ Այդ մարդիկ նվաճել են իրենց ազատությունը։ Սա այդ ժողովուրդն է։ Սա այդ ժողովրդի վարչապետն է։ 3 չի առաջ օրը, այսօր վաղը Հայաստանի Հանրապետության խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերին, անհատ պատգամավորներին առաջարկում եմ արձանագրել այս փաստը, չդիստանցավորվել նոր իրողություններից, դուրս չմնալ համազգային զարթոնքից, նոր Հայաստանից եղբայրության, բարության, հավասարության մտնոլորտից եւ մաս կազմել այս զարթոնքին, կողքվիարկելով, արձանագրելով Նիկոլ Փաշինյան վարչապետի եւ ողջ ժողովրդի շարժման հաղթանակը։ Շնորհակալ եմ։